Բարի գալուստ Նյուզեմ, եթերում ուժի գործոնն է, իմ զրուցակիցը Ֆրանսիայի կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Հոյդա բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանն է, պարոն Փափազյան, շնորհակալություն դուր։ Ես ինձ հարցերով հրավերը եւ բարի գալուստ Երևան։ Ձեր մուտքի արգելքը Հայաստան վերածվել եւ ձեր վերջին հարցազրույցների ընթացքում մի քանի անգամ միարկի անդրադարձել եք այդ թեմային եւ նշել եք, որ նաեւ Ֆրանսիայի նախագահի միջնորդությունն է եղել նաեւ որպեսզի այդ արգելքը վերացվի։ Ուստի այդ թեմային երկար անդրադարձ չկատարենք հաշվի առնելով, որ արդեն մանրամասներ ներկայացրել եք։ Մեր զրույցը կուզենայի սկսել հետևյալ հարցից. վերջին շրջանում իրավիճակը Հայաստանում լարվեց հատկապես սահմանազատման գործընթացների բերումով, Ադրբեջանին արվող զիջումների պայմաններում, և դրա ֆոնին նաև շարժում է սկսվել Բագրատ Սրբազանն այն առաջնորդում, բողոքի ակցիաներ են շարունակում իշխանափոխության պահանջով։ Հայաստանի ներսում և շուրջը կատարվող այս զարգացումները ներկա պահին ինչ արձագանք են ստանում Եվրոպայում։ Քաղաքական շրջանակների կողմից, տարբեր պետությունների կողմից ինչ տրամադրություններ են և ինչպես է գնահատվում Հայաստանի շուրջ ստեղծված այս վիճակը։ Դեր գանուխ է եզրակացնել այս ուղղությամբ, բայց այսօր լայնորեն գրավոր մամուլը, միջազգային գրավոր մամուլը արդեն գանդրադառնա շարժման, որովհետև շարժումը նոր տապը ստացել է, Բագրատ Սրբազանը հայտարարել է քանի անգամ, որ պատրաստ է երթալ մինչև վերջ, ժողովուրդը ներկա է, համաժողովրդային շարժում է ասիկա, գտնանք, որ հրապարակի վրա և որ ժամարժություն ներգդրվի, քանի մտասնյակ հազար ուրեմն ժողովուրդ ներկա է, կտեսնենք, որ այս հանրահավաքներու մեջ կան գին և տղամարդ, կան երիտասարդներ և ավելի հասուն մարդիկ, կան արցախցիներ, հայաստանցիներ և նաև բժշկահայեր, ուրեմն արդեն արավ համահայկական բնույթը այս շարժումը, բժշկի մեջ զորավիկ կանգնողները բավական աշխույժ են նաև, չեմ ասել, որ բոլոր սպիշկը զորավիկը կանգնի այս շարժման, բայց սպիշկի մեկ կարևոր մասը արդեն հայտարարած է, որ զորավիկը կանգնի, կսադարե Բագրատ Սրբազանին, և գամաց-գամաց ուրեմն տեսպանադուները արդեն զեկույցներ խորգած են, միջազգային մամուլը կրավոր անդրադարձած է, ուրեմն պետությունները կտիդեն, որովհետև իրենց համար նորություն է Բագրատ Սրբազանի շարժումը, ուրեմն գտիդեն իմանալու համար ով է Բագրատ Սրբազանը, որ ուժերը ներկա են այս շարժման մեջ, ինչ են պահանջները և ինչպես երևակա է ապական, եթե ինքը դառնա վարչապետ, որ ուղղությամբ պիտան է Հայաստանը։ Այս բոլոր հարցումներուն անշուշտ պատասխանած է արդեն Բագրատ Սրբազանը, բայց իրարգե, որ եթե դեղի ունենա իշխանապոխություն, ուրեմն միջազգային ընտանիքը և դարբեր երկիրները պետք ունենան շփվիլ, լավ ճանշնան և հարաբերվիլ նոր իշխանություններու հետ։ Այդ իմաստով տրամադրությունները հիմա հնարավոր է որոշակիորեն ասել, թե ինչպիսին են, որովհետև եթե Հայաստանում լինի իշխանապոխություն, ապա բնականաբար դա իր հերթին անդրադարձ է ունենալու արտաքին քաղաքական հարցերի վրա, Ադրբեջանի հետ բանակցություններ, սահմանազատման գործընթաց, մնացած այն բոլոր հարցերը, որոնք որ ռեգիոնում հիմա մեծ նշանակություն ունեն, հատկապես գլոբալ դիմակայունության կոնֆլիկտի պայմաններում, այ ինչպիսին են տրամադրությունները արդյոք, կամ որոշակի սպասումներ, կամ գուցե բացասական արձագանքներ, ինչպիսին է տրամադրությունները տարբեր եվրոպական կենտրոններում։ Դժվար է պատասխանել, որովհետև դեռ նոր է, այսինքն հստակ է, որ այս շարժումը ավելի շատ համապատասխան է սփյուռքի շարժումին հետ, այսինքն այս սփյուռքի պահանջները կգտնենք այս շարժումին մեջ։ Ուրեմն մենք, որ կաշխատենք տարբեր կառավարություններու մոտ, կառավարությունները կզարմանան, որ տարբերություն կա մեր դիսկուրսի մեջ և այսօրվա իշխանություններու դիսկուրսի մեջ։ Մանավանդ Արցախի օրինակը նշանակավոր օրինակն է, որ մենք կպաշտպանենք Արցախը, հայկական Արցախը, գոչ կանենք և աշխատանք կտանենք, որպեսզի տարբեր երկիրները ճանաչեն Արցախի անկախությունը, և մյուս կողմից
Նիկոլ Փաշինյանը քանի մանկամ հայտարարած էր, որ Արցախը մաս կգազմի Ադրբեջանին եւ մաս չգազմեր Հայաստանի Հանրապետության սահմաններուն եւ չի գտնար նաեւ անգախ պետականությունը լալ, ուրեմն սկսավ դարբերությունները նաեւ Արցախով։ Հետո անշուշտ երբ որ Դավուշի հարցը դեր ունեցավ, մենք արդեն կպաշտպանեինք Հայաստանի սահմաններու անվտանգությունը եւ պաշտպանությունը։ Օրինակի համար, երբ որ 2021-ին 200 կիլոմետրի քառավարձ Ադրբեջանը, մենք տատաբարդած ենք եւ գոչ ըրինք միջազգային ընտանիքի, որ միջազգային ընտանիքը տատաբարդե, բայց որովհետեւ Հայաստանի կառավարությունը նույն գոչը չներ միջազգային ընտանիքի մոտ, այսինքն Հայաստանի կառավարությունը գործ չորա միջազգային ընտանիքի մոտ, որպեսզի դուրս տրվին ադրբեջանական զորքերը Հայաստանի սահմաններեն, ուրեմն մեր ցայնը լսելի չի դարձավ, որովհետև միջազգային ընտանիքը կշփվի անշուշտ պաշտոնական Հայաստանի հետ, պաշտոնական կառավարության հետ։ Այսինքն, եթե Հայաստանի ղեկավարության կողմից այլ պահանջներ, այլ ազդանշաններ լինեին Երևանից, Ադրբեջանի հանդեպ ավելի կոշտ վերաբերմունք կամ ավելի կոշտ պահանջներ, ձեր ասածից կարելի է ենթադրել, որ այդ թվում եվրոպական պետությունները, Եվրամիությունը կամ Ֆրանսիան հենց արևմուտքի տարբեր հատվածներ, որպես այդպեսին վերցրած, ավելի կոշտ դիրքորոշում կունենային Ադրբեջանը։ Դա այդպես է։ Չեմ ընդհանրացնել բոլոր երկիրներուն, բայց գարգմը երկիրներ կա, ու սփյուշքը իսկապես ուժեղ է, ներգա է եւ լուրջ հարաբերություն ունի ղեկավարներու հետ, որ այո, այսօր երբ որ Հայաստանը եւ Սփյուռքը նույն ցայնով գոհոսին, անշուշտ մենք գհաճողենք, բայց երբ որ դիսկուրսները հագասական են, այսինքն իհարկե որ Հայաստանի պաշտոնական ցայնը ավելի ուժեղ է, որովհետեւ կառավարությունները հարաբերություն ունին կառավարություններու հետ, ուրեմն այս հարցով եթե Փաշինյանը հարց ստեղծած էր եւ ուրեմն միջազգային ընտանիքի մոտ աշխատանքը դաներ իսկապես, եւ Սփյուռքի օժանդակությամբ արդյունք ունենայինք, բայց այսօր ինչ արդյունքը, ոչ միայն այդ զորքերը ներգա են Հայաստանի սահմաններում ներս, բայց նաեւ ուրեմն փոխանցե Դավուշի 4 քյուրերը եւ սկիզբն է, որովհետեւ Փաշինյանի դիսկուրսը շատ հետաքրքրական է։ Գսե, որ եթե մենք չփոխանցենք, բադերազմը կստանանք։ Բայց Ալիևը զորավոր ղեկավար է ինքը, ինքը զորավոր ղեկավար է։ Զորավոր ղեկավարը միջազգային թեմի վրա, եւ Ալիևը կպաշտպանի Ադրբեջանի շահերը, եւ Ալիևի եւ Ադրբեջանի շահերը այն է, որ ինքը կբանչի Հայաստանը իբրև արևմտյան Ադրբեջան։ Ուրեմն գամած գամած ինքը Դավուշի 4 քյուրերով սկսավ, բայց պիտի շարունակի բանչել հողամասեր, եւ վտանգ կա, որ Փաշինյանը ընդունի եւ փոխանցի նույն մտայնությամբ, որ եթե չփոխանցենք, պատերազմ կստանանք։ Այսինքն այդ պատերազմի մասին հայտարարությունը դա իրական սպառնալիքի մասին է, թե դա պարզապես հիմնավորում է ձեր կարծիքը։ Ես գիտեմ, որ գուզեն վախցնել Հայաստանի ժողովուրդը։ Այսինքն Ադրբեջանը հիմա Հայաստանի վրա հարձակվելու նպատակ կամ հնարավորություն չունի, արձագանքներն ինչպես են, այն որովհետև դրա համար կարևոր է, թե միջազգային հանրությունը տարբեր դերակատարներ ինչպես դրանք արձագանքեն։ Այդ դրանից ելնելով Ադրբեջանը հիմա այդ հնարավորությունն ունի։ Վտանգը միշտ կա, անշուշտ, վտանգը միշտ ներկա է, հստակ է, այսինքն ինքը պիտի փորձի ուրեմն տերորի ընդարգել Հայաստանի ժողովուրդը, պիտի փորձի դբավորել, պիտի փորձի վախցնել, որպեսզի շարունակի իր քաղաքականությունը։ Հոս ստոպ պետք է ասել։ Մենք պետք է ունենանք Հայաստանի մեջ ղեկավարը, որ ստոպ կսե, եւ ղեկավարը, որ գտիմե իսկապես միջազգային ընտանիքին, որպեսզի միջազգային ընտանիքը բադասխանադու լան նաեւ։ Օրինակ դամ Զելինսկին, Զելինսկին դակնովրա արավ աշխարը, դակնովրա արավ կնացմագ, կնաց դարբեր երկիրներու մեջ հրավիրեց նախակաները, բանասխանանդունները, ղեկավարները, որպեսի զորավի գանքնին Ուկրաինային։ Չլսեցին Փաշինյանի կողմի նույն
գեցվածքը, չտեսանք 44 օրվա պատերազմի ընթացքին, չտեսանք որ Փաշինյանը գոչեր գներ միջազգային ընտանիքին, ընդհանրապես գսեր որ ամեն ինչ լավ է, հաղթելու ենք, մենք հանգարագը գսեինք օրինակի համար Մակրոնին եւ բոլոր ֆրանսայի քաղաքական դասակարգին, բայց երբ որ Մակրոնը գավեր Փաշինյանին հետ, Փաշինյանը գսե շատ լավ է, մենք հաղթելու ենք, շատ մեր բանակը հաղթելու է, բայց չեմ դաուքֆիլ ընդհանրապես այսինքն շատ լավ գիտեր ինչեր վիճակը, մենք էլ գիտեինք ինչեր վիճակը, անոր համար մենք այդ բոլոր աշխատանքը դարինք Ֆրանսայի մեջ, ասկային ժողով, սենատ, մեծ քաղաքներ, շրջաններ, 70-ը ստորագրեցին գոչունելու Ֆրանսային, որ Ֆրանսան ճանչնա Արցախի անկախությունը, Արցախի հանրապետությունը անկախությունը, բայց նույնը դեն Հայաստանի ռեգավարը նույն գոչը չերներ, ընդհանրապես իրեն համար գտոչսեվորել այդ դերեկությունը, սխալ դերեկությունը, որ ամինչը շատ լավ էր մարզադաշտի վրա։ Հիմա 20 թվականի պատերազմի շրջանից փորձ են գալ, որտեղ մի քանի կարևոր դրվագներ կա, որտեղ հետաքրքիր է թե ինչ ռեակցիա կլներ տարբեր ուժերի կողմից, եթե Հայաստանից, ինչպես դուք եք ասում, այլ ազդանշան լիներ, այլ խնդրանքներ ու պահանջներ լինեին։ Նույն 44 օրյա պատերազմի ժամանակ, եթե Հայաստանի կողմից այլ ազդանշան լիներ, ինչպես դուք եք ասում, ավելի վճռական քայլեր կլինեին, որպեսզի ստիպվեր Ադրբեջանին պատերազմը ավելի շուտ դադարեցնել, թե ամեն դեպքում այդ հնարավորությունը չկար։ Չէ, վստահ որ կարելի էլ գանխել, ավելի գանուխ ստիպված չէինք այսին վավերացնել Ադրբեջանի հաղթանակը 44 հետո, 15 օր հետո, 20 օր հետո։ Դուք Ֆրանսիայի օրինակն եք բերում, եթե Հայաստանից այլ բան ասվեր Ֆրանսիայի ղեկավարության, ինչպես դուք եք ասում, նույն Ֆրանսիան իր տեսանկյունից, իր կողմից, ինչ քայլեր ավելի կարող էր ձեռնարկել, որտեղ մի քանի անգամ եղան միջնորդություններ հրադադարի, բայց դրանք ոչ մի երեք անգամ հրադադար հրճակվեցավ, երեք անգամ հրադադարը, 5 ռոբե դեպեց, այսինքն Ադրբեջանը միշտ հաղթեց այս հրադադարները, այս ժամանակ, այսինքն Փաշինյանը պետք էր գալ Եվրոպա եւ ուրեմն այդ Մինսկի խմբակի ձիրիններ, այսինքն գոչաներ, որ հրատատարը չի հարկովիր, մենք հաղաղություն գուզենք, մենք գուզենք, որ գենա գանխովի ուրեմն պատերազմը եւ դակնո վրա գրնարանեն եւ մենք էլ գոգնեինք իրեն։ Դա ինչ արդյունք կտար։ Գուտար արդյունք, այսինքն համանախագահ երկրները, ազդեցի կենտրոնները կկարողանային արդեն Ադրբեջանի ստիպել, որ կանգ առնի այնտեղ, որտեղ որ հասել է։ Չեմ գրնար պատասխանել հստակ, ով գրնա պատասխանել այս հարցումին, հետաքրքրական հարցում է, բայց դժբախտաբար պատասխան չկա, բայց ես վստահ եմ, որ ինքը եթե ավելի ակտիվ լար, եթե ճիշտ դերեկությունները փոխանցեր, եթե արդայդեր աշխարհի առջև, որ Հայաստանը վտանգի դագի, Արցախը վտանգի դագի, այսինքն Թուրքիան ղեկավարի պատերազմը, ջիհադիստները 2000 ջիհադիստ բերազե Թուրքիան Ադրբեջանի մոտ եւ այլն, անդրադարձ կունենար, անդրադարձ կունենար հստակ, հետո ինքը նաև կարողեց թիմեր Ռուսաստանին այդ ժամանակ, կարող էր երթալ Մոսկովա եւ բանակցիլ Պուտինին հետ, կարևոր էր այդ ժամանակ, Պուտինը ինքը հայտարարած է, որ առաջարկած է Հայաստանին, որ գանխե պատերազմը, չեմ գիտի ճիշտ դերեկությունը, բայց չհերկեց Հայաստանի կառավարությունը այս դերեկությունը, որ կարող էր, եթե Հայաստանը համաձայն էր, կարող էր Ռուսաստանը գանխել պատերազմը ավելի գանուխ, չհերկեց Փաշինյանը, որ սխալ դերեկություն է, ինչու չհամաձայնվեցավ այդ ժամանակ, հարցումը հետաքրքրական է, որ մե պետք է ուղեք Նիկոլ Փաշինյանին այդ հարցումը, մնաման երբ որ Հայաստանը բոլոր միջոցները չտրավ պատերազմը շահելու համար, այդ է, մենք դերեկություններ ունենք, որ շատ քիչ միջոցներ դրամատրված են Հայաստանի կողմը, ինչու, ինչու միջոցներ չի դրամատրել, եւ ինչու ուրեմն, որովհետեւ միջոցներ չի դրամատրել, ինչու համաձայն չէ, որ ավելի գանուխ գանխովի այս պատերազմը։ 22 թվականի գարնանը Հայաստանի վարչապետը սկսեց հայտարարել, որ միջազգային հանրությունը պահանջում է Հայաստանից իջեցնել նշաձողը Արցախի հարցում։
Արցախի կարգավիճակի հարցումի չեսնել նշաձող եւ դրա դիմաց Հայաստանն ու Արցախը ավելի մեծ աջակցություն կստանան։ Մի քանի ամիս անց արդեն Հայաստանը պաշտոնապես հայտարարեց, որ Արցախը ճանաչում է որպես Ադրբեջանի մաս։ Եվ այդ պայմանավորվածությունը կամ դրա իրավական փաստաթղթային հենքը դրվեց հոկտեմբերին արդեն Պրահայում Եվրամիության, Ֆրանսիայի ղեկավար միջնորդությամբ Գևոր Փաշինյանն ու Ալիևը հանդիպեցին։ Այդ շրջանում դուք տեղեկություններ, ազդակներ ստացել եք, որ միջազգային որոշ ուժեր եւ ակնարկը կարծես թե արևմտյան ուժերի կողմեր ավելի շատ ուղված, որ Հայաստանից պահանջում են Արցախից հրաժարվել, Արցախի կարգավիճակի հարցում զիջումների գնել։ Նման տրամադրություններ, նման պահանջներ, խոսակցություններ եվրոպական քաղաքական շրջանակներում եղել է թե ոչ։ Մենք ճիշտ հակառակ դերեկություն ունենք։ Այսինքն մենք որ կբայկարենք, որպեսի միջազգային ընդանիքը ջանչնա Արցախը իբրև անգախ հանրապետություն, մեզի կբադասխանեին, որ մենք չենք գրնա ճանչնար, որովհետև արդեն Հայաստանը ինքը չի ճանչնար։ Եթե Հայաստանը ճանչնա, դարբեր է վիճակը։ Ուրեմն արդեն իսկ իրենք հագարագը գսեին, որ Հայաստանը չի ճանչնար, ինչպես գուզեք, որ մենք բաբեն ավելի բաբական ընլանք։ Գիտեմ, որ Պաշինյանի ուրեմն պաշտպանողական ռազմավարությունն է, մարդավարությունն է այս արգումենտը։ Այսինքն նման պահանջ չի եղել, պարզապես ասվել է հիմնավորելու համար, որ Արցախի հարցում զիջումներ են արվում։ Մեզի մոտ օրինակ գալ Ֆրանսիայի մեջ երբեք այսպիսի բան չի եղել։ Եթե Ֆրանսիայից դուրս գուցե արևմտյան այլ կենտրոններից են եղել, ոչ Ֆրանսիայից։ Գնալ, բայց այդ պաստը չի գա։ Ընդհանրապես երբ որ մեր ընկերները դարբեր երկիրներում մեջ գաշխադեին եւ ասենք որ մոնավորաբես 30 երկիրներում մեջ ներգա ենք միջազգային օրեն եւ աշխուժ գազմագերված, ընդհանրապես գսեին որ մենք հասկանանք ցել բանջարները, բայց չեն համապատասխաներ Հայաստանի բանջարներուն։ 22 թվականի հոկտեմբերին, երբ որ Պրահայի հանդիպումը եղավ եւ Փաշինյանն ու Ալիևը Ֆրանսիայի նախագահի Մակրոնի Եվրամիության ղեկավարի Շառլ Միշելի միջնորդությամբ պայմանավորվեցին, որ Ալմաաթայի հռչակագիրն է հիմք դրվելու եւ դրանով երկրները պետք է իրեն սահմանները որոշեն, միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչեն եւ դրան էլ հղում անելով Հայաստանը ասաց, որ Արցախը Ադրբեջանի մաս է հանդիսանում։ Ինչու Եվրամիությունը որպես այդպեսին, Ֆրանսիան որպես Եվրամիության առաջատար պետություն միջնորդ դառնալով վավերացրին Հայաստանի ու Ադրբեջանի այս պայմանավորվածությունը, միջնորդ դարձան դրան, որտեղ Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու պայմանավորվածությունը ամեն դեպքում արևմտյան միջնորդական հարթակում ձևակերպվեց։ Գիտեք ինչու, գիտեք ինչու, որովհետև արդեն օկտեմբերին առաջ Փաշինյանը քանի անգամ հայտարարած էր, որ Արցախը մաս չի գազմեր Ադրբեջանին, քանի անգամ հայտարարած էր ասիկա։ Երբ որ Շուշիի մասին գոհոսեր, դժկուն ես դժպախտ քաղաք գսե Շուշիի մասին, Արցախը ինչ են պետք, ինչու ինչ են պետք ունենալ, արդեն ինքը հայտարարած էր Երևանի պաշտոնական դիրքորոշումը։ Ուրեմն ինչու, եթե արդեն ինքը այս հայտարարությունները գնել, չի պաշտպաներ, որ Արցախը հայկական է, ինչու գուզեք եւ մյուս կողմեն Ադրբեջանը հայտարարի, որ Արցախը Ադրբեջան է, ինչու գուզեք որ միջազգային ընդանիքը, ինչ գուզեք որ պաշտպանի, եթե արդեն երկու կողմերը համաձայն են, թե Փաշինյանը համաձայն է որ Արցախը մաս կգազմի Ադրբեջանին, թե Ալիևը համաձայն է որ Արցախը մաս կգազմի Ադրբեջանին, ինչ գուզեք որ ունի միջազգային ընդանիքը, միայն գտնա հաստատել որ երկու կողմերը համաձայն են եւ պաշտոնականացնենք այդ համաձայնությունը։ Դա հասկանալի է, բայց կա նաեւ հարցի մյուս կողմը։ Ցանկացած միջնորդ, ով որ ներգրավում է հակամարտության կարգահարման գործընթացում, բնականաբար նաեւ որոշակի շահեր ունի, պատկերացումներ ունի այդ հարցի շուրջ։ Հիմա այդ փուլում, որտեղ հիմա արևմտյան միջնորդական հարթակում բանակցությունները սառեցված են
բանակցություններ տարբեր, հիմա Ղազախստանում են սկսվել եւ այլն, բայց Եվրամիությունում, Եվրամիության միջնորդությամբ կամ Ամերիկյան միջնորդությամբ այդ բանակցությունները սառեցված են չկան։ Այդ փուլում Եվրամիության, Ֆրանսիայի հերթին միջնորդական ջանքերի նպատակը եւ դրա շուրջ եղած շահերը որոնք էին, այսինքն Եվրամիությունն իջ ակնկալիքներ ուներ, կամ Ֆրանսիան իջ ակնկալիքներ ուներ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջնորդ դառնալու եւ այդ պայմանավորվածությունը հաստատելու, քանի որ Երևանն ու Բաքուն արդեն համաձայնվել են։ Ֆրանսիան պրոհայկականի Ֆրանսան զորավի գանկնի Հայաստանին, որովհետև դասնյակ դարիներու ընթացքին ֆրանսական սպյուշկ, հայկական սպյուշկը ֆրանսայի մեջ շատ, այսինքն ակտիվ եղած է։ Եվ ֆրանսայի մեջ մենք աշխատենք իբրև ֆրանսացի։ Ֆրանսացի ենք, ֆրանսա զոնված ենք, ֆրանսա ուսանած ենք, ֆրանսա աշխատենք, ուրեմն ինչպես որ գսեր Շարլ Ազնավուրը, 100% ֆրանսացի ենք, 100% հայ ենք, եւ ասիկա իրենք շատ լավ գիտեն։ Եվ իրենք հարկեն մեզի, որովհետև մենք շատ ունենք պաշտպանելու Արցախը ու Հայաստանը ու հայտադը։ Մենք այսինքն 4-5000 կիլոմետր հեռու, այսինքն գոբայկարենք, որովհետև մեր համոզում կնե եւ մեր տադը գուզենք, որովհետև գուզենք պաշտպանել, ուրեմն այսօր համար իրենք հարկեն մեզի։ Մենք շատ ունենք իբրև համայնք, իբրև անձեր, շատ ունենք։ Ուրեմն մենք կարողացանք տասնյակ դարիներու ընթացքին բոլոր նախականերուն հետ լեզու ունենալ, բոլոր կառավարություններու հետ, բոլոր քաղաքական միջավայրներու հետ, եւ ասեմ ցեզի հայկ, այսօր զերոյի վերածեցինք թուրքական եւ ազերբեջանական լոբիները, զերո ֆրանսիայի մեջ, եւ չեմ չափազանցեր, չգա այսօր ֆրանսիայի մեջ քաղաքական անձնավորություն, ով որ լայն գուսակցությունը, կամ մամուլ, կամ մդավորական, կամ չեմքեր, ինչ դասախոս, որ զորավի կգանկնի Էրդողանին կամ Ալիևին, չգա։ Մենք այդ աշխատանքը դարինք, որպեսզի չեզոքացնենք իրենց դիվանագիտական աշխատանքը։ Ուրեմն ասիկա գտեսնեն ֆրանսայի ռեգավարները, գտեսնեն եւ մեզի հետ շատ լավ հարաբերության մեջ են։ Եվ մենք որ գխոսինք դարբեր միջավայրներու հետ եւ նաեւ ամենապարծոր մագարտագի ֆրանսայի մեջ, մեզի կհարկեն, որովհետեւ կպաշտպանենք, համոզված ենք, բայց նույնադեն կտեսնեն, որ նույն քիծի վրա չենք Հայաստան, պաշտոնական Հայաստանի հետ։ Եվ ուրեմն վերջին խոսքը կուկա պաշտոնական Հայաստանին, որովհետեւ ֆրանսայի կառավարությունը կշփվի Հայաստանի կառավարության հետ, եւ երբ որ Հայաստանի կառավարությունը արդեն իսկ հայտարարել, որ Արցախը մաս կգազմի Ադրբեջանին, Ֆրանսան հագարակը չի գրնալու, նույնիսկ եթե մենք հագարակը գսենք, Ֆրանսան ինքը շահեր մասնավոր չունի հոս Կովկասում, շահեր առանձնահատուկ չունի, չունի, այսինքն գրնահարավ Կովկասը հետ խորթային ռեգիոնի մի մասն է, այո, ամբողջը փող կապակցված է։ Այո, գնան հարաբերություն ունենալ դարբեր երկիրներու հետ, բայց դուք գիտեք, որ Ֆրանսան օրինակի համար գազ ու պետրոլ չի կներ Ադրբեջանին։ Այդ մասով կարիքը չի զգում ինքնաթավը։ Ուրիշ աղբյուրներ ունի, բայց չի գա, այսինքն, բայց չի գա։ Եվ դուք շատ լավ գիտեք նաև, որ դիվանագիտական լուրջ խնդիրներ կա այսօր Ֆրանսայի Ադրբեջանի միջև, քանի մի շաբաթ առաջ ուրեմն Ադրբեջանը յետ գանչեց Թուրստրավ ներողություն երկու ֆրանսացի դիվանագետներ, ֆրանսանալ Թուրստրավ երկու ադրբեջանցի դիվանագետներ, Ադրբեջանը գնահատի Ֆրանսան իբրև ոչ օբյեկտիվ բանակցող, գնահատի որ Ֆրանսան պրոհայկական է եւ գուզե որ վաճառը միայն այդ է լարվածությունը, գուզե ոչ ոչ միայն, բայց Ադրբեջանը գուզե փոխարինել Ֆրանսան Եվրոմիության հետ, հետ Ֆրանսան շուտ ամուր գմնա իր դիսկերու վրա, բայց իրականության մեջ այս process-ը բանակցության ինչի գծարայի, եթե արդեն Ադրբեջանը եւ Հայաստանը համաձայն են, եթե համաձայն Արցախի շուրջ, եթե համաձայն են Դավուշի 4 քյուղերու շուրջ, ինչի գծարայի, որ մենք պաշտպանենք Հայաստանը եւ հայկական գողմը, ադե ադե պրոբլեմը։
Ֆրանսիայի շահերի հետ կապված շատ են քննարկումները։ Հայկական Սփյուռքի ձեր մնացած գործընկերների լոբիստական տասնամյակների տևած աշխատանք, այո, ինչպես նշում եք, լուրջ արդյունքներ է ունեցել, լուրջ նշանակություն ունի, հայությունն ի վերջո նաև քաղաքական իմաստով ազդեցություն ունի Ֆրանսիայում, մտրական գործընթացներում կարևոր նշանակություն և բնականաբար ֆրանսիական էլիտաները, ովքեր էլ որ լինեն տարբեր փուլերում, ուշադրություն են դարձնում հայկական համայնքի կարծիքին, աշխատում են և այլն։ Եվ այս տեսանկյունից մյուս հարցն է առաջանում, բայց դրանից զատ, ինչ շահեր ունի Ֆրանսիան և որքանով են այդ շահերը թելադրում Ֆրանսիայի գործողությունները Հայաստանի հետ կապված, Ադրբեջանի հետ կապված, ռեգիոնի հետ կապված, այսինքն որևէ կոնկրետ շահ Ֆրանսիան այստեղ չունի և միայն Հայաստանի հետ բարեկամական ու Սփյուռքի դերն է խաղում։ Հարցումը ուղեցեք իրենց, բայց ես չեմ տեսնել, որ գլխավոր շահեր ունի հոս, Կովկասը ֆրանսական զոնա չէ, և ուրի զոնա ունի Ֆրանսան, բայց Կովկասը հերու է և եղած է ռուսական կամ սովետական զոնա, գնան ուրիշ արևմտյան երկիրներ, շահեր ունենալան շուշտ Կովկասի մեջ… Ինչ երկրներ օրինակ։ Օրինակ համար Միացյալ Նահանգները, կամ օրինակ համար Անգլիան, կամ օրինակ համար այդպիսի երկիրներ, որ լուրջ հարաբերություններ ունին Թուրքիո հետ և Ադրբեջանի հետ։ Եվ Ռուսաստանի հետ հակամարտ։ Եվ Ռուսաստանի հետ հակամարտ։ Այսինքն նույն ադեն, այսինքն հարաբերությունները գուզեն զորացնել Թուրքիո հետ և Ադրբեջանի հետ, և գուզեն դգարացնել Ռուսաստանը այս շրջանի մեջ։ Արդյոք մեր շահն է, այդ դե կարևորը, արդյոք Հայաստանի շահն է, որ Ռուսաստանը դգարանա և Միացյալ Նահանգները կամ Անգլիան զորանան, երբ որ գիտենք, որ տարաբես Եվրոմիությունը գուզել լիազորել Կովկասի ղեկավարությունը Թուրքիա։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հայտարարեց, որ Թուրքիան առաջատար դեր ունի։ Սա ընդ որում հետաքրքիր է, սա Եվրամիության ընդհանուր դիրքորոշումն է, թե սա Եվրամիության մեջ եղած առանձին ուժային կենտրոնների մոտեցումն է, որտեղ Ֆրանսիան ու Եվրամիության առաջատար պետություններից մեկն է առանցքային Գերմանիայի հետ։ Այո, բայց ռեգավարություն մը գա Եվրոմիությամբ, այսին և Թոյվո Կրաշտը… Այսին այս տեսակետը Ֆրանսիան չի կիսում, ինչ եք կարծում, որ Թուրքիան պետք է Կովկասի առաջատար… Չի դիրքորոշվեցավ, բայց եթե հարցումը ուղենք Էմանուել Մակրոնին, որ արդյոք դուք համաձայն եք, որ Թուրքիան Եվրոպան լիազորե Թուրքիո ռեգավարությունը շրջանին, վստահ համաձայն չլար Էմանուել Մակրոնը, վստահ համաձայն չլար։ Բայց այսօր իրականություն մը գա, որ կգոչվի ՆԱՏՕ և բոլոր եվրոպական երկիրներու և արևմուտքի համար ՆԱՏՕ-ն լուրջ կարևոր հաստատություն մնե անշուշտ։ Եվ ՆԱՏՕ-ի մեջ գլխավոր տեր կխաղա Թուրքիանը, լուրջ տեր կխաղա Թուրքիանը։ Երկրորդ զինված ուժերն ունի։ Այո, այո, ուրեմն ասալ պետք է, այսօր մասին էլ պետք է մտածել, այսինքն որ եթե հագագշված թիվանակիտություն կամ քաղաքականություն չունիս, այսինքն կնշանակե, որ այդ արևմուտքը, որուն կվստահիս տունը, պետք է իմանալ նաև, որ այս արևմուտքը կհիմնվի Թուրքիո վրա։ Եվ Թուրքիան միշտ ավելի մեծ կշիռ կունենա բնականաբար։ Թուրքիան սահմանն է, հոս է, այսինքն Թուրքիան հոս է, և Թուրքիան չի գործընծուց, չի մորձավ իր պանտուրկական երազը և նպատակը, և անշուշտ Թուրքիան և Ադրբեջանը գուզեն իրագացնել այս երազը… Թուրքական աշխարհ ստեղծել։ Թուրքական աշխարհ, և հիշեցնենք, որ նաև 1915-ի ցեղասպանության հիմքերեն մեկն էր պանտուրկիզմը, պանտուրանականությունը։ Եվ այսօր թերգա այս կաղապարախոսությունը հիմնված շահերու վրա անշուշտ, ուրեմն ֆինանսական, դնդեսական շահեր, որովհետև աշխարը միայն ադ է, պատերազմները դեղի կունենան միայն շահերուն համար, այսինքն ուրիշ նպատակ չի գա։ Այսօր գա կարևոր կարողություններ Թուրքիո և Ադրբեջանի միջև, որպեսզի նաև ստեղծեն արևելքի ճակատի վրա դնդեսական և էներգիտական շուգամը, որպեսի մրցակցություն ունենան նաև Միացյալ Նահանգներու
եւ եվրոպային հետ եւ այս նպատակը իրենց համար մեջտեղը Հայաստանը գա Հայաստանը խանգարեց ովը եւ ոդկատար ուրեմն ստեղծեցին նոր իրականություն Հայաստանի մեջ որբեսի այդ իշխանությունները որ հաստանվեն Հայաստանի մեջ չխանգարեն այս երազը Պանտուրսկի ստագան երազը Թուրքական աշխարհի ստեղծումը ընդ որում Թուրքիան մեծ խաղադրույք է անում դրա վրա միջին միջանցքը, որը որ Չինաստանը կենտրոնական Ասիայով, Հարավային Կովկասով դեպի Եվրոպային կապող առևտրային բեռնափոխադրումների ուղի է, որտեղ Ռուսաստանով դա հիմա հակամարտության պայմաններում հնարավոր չէ։ Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիա, Արևմտյան տարբեր պաշտոնյաներ պարբերաբար ասում են, որ միջին միջանցքի զարգացումը կարևոր է եւ որ Հայաստանի տարածքով Ադրբեջանի հետ այս ճանապարհների բացումը այդ կոնտեքստում կարևորվում է։ Թուրքիան է դա անդադար շեշտում, ասում է, այս միջին միջանցքի զարգացմամբ թողեք Հայաստանի խնդրով ես զբաղվեմ, կոպիտ ասած։ Մենք այս հարցերը կկարգավորենք այստեղ, Հայաստանի եւ Ադրբեջանի հարցերը կլուծենք, ամեն ինչ լավ կլինի, վստահեք մեզ։ Հիմա Արդյոք ստացվում է, որ թուրքական աշխարհի ստեղծումն ու տարածումը, որը կարող է միջև Չինաստան հասնել, Ռուսաստանի սահմաններ տարածվել, Իրանին զսպել, սա արևմուտքում կարևոր նշանակություն ունի եւ Թուրքիայի արժեքը մեծացել է հենց դրա պատճառով։ Այո։ Ամեն ինչ ասեցիք, ամփոփեցիք։ Հետո պետք է մտածել։ Ինչ պետք է անի Հայաստանն այս պարագայում։ Ինչ պետք է անի Հայաստանը։ Այսօրվա իշխանություններու ջամփան այն է որ պայմանակ խաղաղության պայմանակի ծորակրով Ադրբեջանի հետ բայց ադրբեջանական քրիչով եւ հարաբերություններ մշակվին Թուրքիո հետ դնդեսական արևտրական ճիվանակիդական զինվորական հարաբերություններ որ հետեւ ինչ կլա հետեւանքը հետեւանքը գլա ոչ զինվորական ներողություն հետեւանքը գլա որ Թուրքիան հաստատվի Հայաստանի մեջ իր դնդեսությամբ այսինքն փափուկ ուժով կվերցնի նկատի փափուկ ուժով soft power փափուկ ուժով ինչ որ չի վերցացուց 1915-ին ցեղասպանությունով բիդի շարունակե 2024 25 26 փափուկ ուժով հստակ դուք վարը գրնակ աշխատիլ Թուրքական ընկերությունների համար Հայաստան մտածում է, որ դա չափազանցություն է, բանը դրան չի ասում։ Ես այս դիսկուրսը մասնակցելու հետ աշխատեցա։ Այսինքն իմանալու որ իմ համոզումը սա է, ես խոսեցա դնդեսակետներու հետ, ճիվանակետներու հետ, ասել եմ, ինչ կմտածեք այս գարելությունը։ Գրնալ լալտե ոչ։ Սա պայծ Թուրքիայի նպատակն է։ Անշուշտ, ինչու Ինչու Թուրքիան միջանցքի ասիգա։ Ինչու Թուրքիան միջանցքի այնքան ծյուրն է իրեն համար ցերկը տունել Հայաստանի վրա։ Պապուգուժով ինչպես որ գսեք, ինչու միջանցքի։ Հիմա տեսեք, Ադրբեջանի հետ բանակցություններին, երբ որ Թուրքիայից անդրադառնում են, ասում են Հայաստանի Թուրքիայի հարաբերությունները, այսպես ասած, կկարգավորվեն այն դեպքում, երբ որ Հայաստանը կատարի Ադրբեջանի պահանջները։ Էրդողանը մի քանի անգամ դաստակ ասել է։ Ասել Ադրբեջանի դեպի որ հարցերը կկարգավորվի, նոր կմտածենք ինչ անենք։ Մաշատեր հարց են տալիս, ասում են, ինչու է դեպքում, եթե Թուրքիան ուզում է կլանել Հայաստանը, ինչու հիմա Թուրքիայի սահմանը չի բացում, որ տնտեսությունը բերի, կապիտալը լցնի եւ այլն եւ այլն։ Այսինքն ձեր պատկերացումով Թուրքիայի հաշվարկը ո՞րն է։ Թուրքիան սպասում է, որ Հայաստանը մինչեւ վերջ Ադրբեջանի պահանջները կատարի նոր այդ պարագայում, Հայաստանին ինչ-որ կոնֆետներ կտա, կոպիտ ասած եւ իրազդեցություն տարածի, թե ինչպես։ Որտեւ առաջին հասկից տպավորությունն է, դե թող սահմանը հիմա բացեն։ Կապիտալը տարածեն ի՞նչն է խանգարում այդ փափուկուժով հիմա վերցնեն։ Ինչի՞ հիմա անգամ սահմանը չեն բացում։ Իրենց ագենդան ունին, թուրքերը։ Թուրքերը ալևը չի վերցացավ Հայաստանի հետ։ Արցախով չի վերցացավ։ Եվ որ ալևը գսե, որ քաղաքունիկը ադրբեջանական է, սյունիկը ադրբեջանական է, Երևանը ադրբեջանական է, դու գնաք ասել, որ չափազանցություն է։ Բայց հետո երբ որ քաղաքունիկին քյուրեր արնե, սյունիկին քյուրեր արնե, նորեն գհրավիրեք ինձի եւ գրնանք զրույցել այդ մասին, գիտեք, իրենց համար դժվար չէ։ Ինչու՞ պիտի չանեն։ Ադրբեջանի համար դժվար չէ։ Այսինքն համոզել շագերդի մեջ Հայաստանի կառավարությունը, որ այս հողերը մեզի են,
ինչու պիտի չանեն։ Այնքան թույլ բանակցող ունին իրենց թիմացը։ Եվրոպական պարլամանտի, ուրեմն շատ հայերու բարեկամ պատգամավոր մգա, որ ինձի գսել, որ Ֆրանսուա Ղավիե Բելամի, որ աչերու ներգացիչն է, ինձի գսել, որ ես գտեսնամ, հայերը չեն բանակցին, չեն բանակցիր։ Հայերը, Հայաստանի կառավարությունը գզիչե միայն Ադրբեջանի դիմաց։ Ես վգա եղած եմ եւ զարմացած եմ, երբ որ ցեզի գլսեմ եւ գտեսնամ, ինչ կնի Հայաստանի կառավարությունը, շատ զարմացած եմ այսպիսի ծյուրուն ծեվով, այսինքն գզիչեն։ Անոր համար վտանգավոր է աբակային համար։ Մենք չենք չափազանցներ, ինչու մենք ես գնահատում համագիրը լալ Հայաստանի վարչապետի հետ, ես գնահատում օքեր լալ կառավարության հետ։ Հաջելի չէ քննադատել Հայաստանի կառավարությունը, հաջելի չէ, հաջելի պատմը չկա այսօր մեջ, բայց եթե գուզենք Հայաստանի շահերը, հայ ժողովրդի ու հայասկի շահերը պաշտպանել, ստիպված ենք, եթե չնենք հանցանք է, այդ է խնդիրը։ Եվ այսօր Հայաստանի քաղաքականությունը չի պաշտպաներ հայ ժողովրդի, Հայաստանի ժողովրդի եւ Հայաստանի բեդության շահերը, ասիկա պետք է հասկանալ։ Դեև այդ խոսքերեն հետո թերևս բարոն Պաշինյանը գրգին ինձի գաշկիլ է, որ մտնեմ Հայաստանը, որովհետև չի սիրեր ընդդիմադիր ուժերը, չընդունիր ընդդիմադիր ուժերը, մանավանդ երբ որ սպուշկի մեջ են, բայց գտեսնանք ինչ որ դեղի գունենը այսօր Հայաստանի մեջ, ինչ ձևով ռեպրեսիա գա ընդդիմադիրներու դեմ, այսօր Երևանի փողոցներու մեջ ինչ որ ամոթ է, ասիկա կարելի չէ, որովհետև ասիկա այս շոն, ոստիկանական շոն, որ ռեպրեսիա կկազմակերպե, այսին բոլոր տեսպանները գտիդեն ասիկա, եւ տեսպանները ստիպված են իրենց զեկույցները տալ։ Բայց հրապարակային արևմտյան եվրոպական երկրներից որևէ արձագանք դրան գլխավորապես չկա։ Որոշակի զեկույցներ իհարկե եղան, Freedom House-ի զեկույցը, ԱՄՆ պետքարտուղարության զեկույցը, որում որոշակի նշվում էր։ Բայց նախկինում տարիներ առաջ, երբ որ նման գործողություններ էին լինում, արևմտյան տարբեր պետությունների ներկայացուցիչներ շատ կոշտ գնահատականներ էին հնչեցնում, ասում էին, որ մարդու իրավունքների խախտում է, ժողովրդավարության հետ ընթաց է։ Հիմա նման հայտարարություններ չեն հնչում։ Այո, որովհետև իրենք այդ ժամանակ երևակայեն, որ նախկինները այս շարժումներուն յետևն էին, այսօր ասիկա չեն գնալսել, չեն գնալսել, որ նախկինները գան այս շարժման յետևը, ոչ։ Ուրեմն այս շարժումը ուրիշ բնույթ ունի։ Չեմ ասել, որ մյուսերուն նախկինները անպայման գային, քիչ թե շատ, բայց այս շարժման յետևը… Այո, հարցս մի քիչ այլ իմաստուն էր, տարիներ առաջ դեռ նախորդ իշխանության ժամանակ, եւ որ նմանատիպ գործողություններ էին լինում, բողոքի ակցիաների ժամանակ որոշակի մարդու իրավունքների խախտումներ, նման դեպքեր, եվրոպական պետությունների ներկայացուցիչները շատ ակտիվ բուրըն քննադատություններ էին հնչեցնում, կոչ էին անում հարգել մարդու իրավունքները։ Հիմա նման ակտիվ հայտարարություններ չկան ուղված ղեկավարության։ Ինչն է դրա պատճառը, որտեղ երկակի ստանդարտի կիրառում է։ Այո, որովհետև բաժարը այն էր, որ արևմտյան գազմագերբությունները են ընդհանրապես և գործեն պաշտպանել այսօրվա կառավարությունը։ Բայց եթե իրականությունը իրականություն է, չեն կարող բահել, չեն կարող բախվել, և տեսպանները անգերձ են, տեսպանները օնետ են, ինչ որ գտեսնան գզեգույցեն, չեն բահեր, ստիպված են, մնավանդ եթե որ միջազգային մամուլը արդեն քրավոր մամուլը բոլոր աշխարհի մեջ, այսինքն գզեգույցը ինչ որ դերի գունենա Հայաստանի մեջ, եւ ուրեմն սկսան շարժումով, սկսան Բագրատ Սրբազանի անձնավորությամբ, ով է Բագրատ Սրբազանը, սկսան քննել ով գմասնակցի շարժման, ով գմասնակցի, եւ հետո ինչ են նպատակները շարժման, եւ ինչու, այսինքն շարժումը բանջի այսօրվա վարշաբեդի հրաժարականը, այսօր շարժումը բոլոր կգիտենք, որ անգախ շարժումն է, որ զուտ հայկական շարժումն է, եւ ուղղություն չկա, չեն գրնալուսել, որ Ռուսաստան կամ արևմուտք, ուղղություն չկա։ Եթե որ Պակրատ Սրբազանը գսե, որ իր իրավունք ունի
բոլորի հետ մենք պետք է հարաբերություններ ունենանք արևմուտք թե Ռուսաստան, թե Բարսկաստան, թե Հնդկաստան, թե Չինաստան եւ այլն բոլորի հետ այսինքն մենք ոչի այսինքն հագայի շարժումը չենք մենք հագայի շարժումը չենք եւ ասիկա շատ կարեւոր է որովհետեւ նոր մոդեցում է եւ այս մոդեցումը գտնա նաեւ հետաքրքրությունը ստեղծել միջազգային օրենքն մանավանդ եթե Հայաստանի ժողովուրդը մասնակցի այսինքն իսկապես ինչ որ գտեսնենք այսօր որ գմասնակցի իսկապես ուղագի շատ զարմանալի են իշխանություններու բադասխանը այդ շարժման իշխանությունները չեն փորձել պաշտպանվել ռեպրեսիա կգազմագերբեն ասիկա ինչ կնշանակի իրականության մեջ կնշանակի որ բադասխան չունի ժողովրդային բանջկին կնշանակի որ անկան ուժեղ անձնավորություն է Բագրատ Սրբազյանը որ Նիկոլ Փաշինյանը չուզեր չափվել իրեն հետ երեք Բագրատ Սրբազյանը հրավիրեց Նիկոլ Փաշինյանին որ հանրային դեբայթ մոնենան ինչու չընդունիր Նիկոլ Փաշինյանը ինչու չընդունիր եթե որ ինքը 2018-ին հրավիրեց Սերժ Սարգսյանին որ հանրային դեբայթ մոնենան Սերժ Սարգսյանը ընդունեց արագորեն ընդունեց այսօր Թողունտունի Փաշինյանը դեբայտ ունենալ Բագրատ Սրբազյանի հետ որբեսի բոլոր ժողովուրդը վկայելա բոլոր ժողովրդին եւ ասկին արչեւ ինչու չընդունիր որովհետեւ բադասխան չունի որովհետեւ չի գրնար չափվել որովհետեւ ինքը գիտե որ լավ ընդածքի մեջ չէ երգրի աբական անոր ամար չուզեր չափվել ինքը գուզե շարունակել իր քաղաքականությունը զիջողական քաղաքականությունը շատ դժվար է ինձ համար այդպիսի բաներ ասել բայց պետք է ուսվի եւ գրնամ ես ուրեմն վճարել սուղը այսօրվա ասածներս բայց գուզեմ ասել որովհետեւ եթե չսեմ հանցան գլա ինձ համար գրքին վերադառնալով Եվրամիության եւ Ադրբեջանի հարաբերությունների թեմային Ադրբեջանի նշանակությունը կշիռը էներգետիկ իմաստով, լոգիստիկ իմաստով բավական է մեծացել, ինչը ակնհայտ է դառնում նաեւ Եվրամիության այդ պայմանավորվածություններից Եվրանձնաժողովի նախագահը երկու նախորդ տարի գնաց Բաքու, այդտեղ գազի արտահանման ծավալները մեծացնելու համաձայնագիր կնքվեց Ալիևին հուսալի գործընկեր, հուսալի մատակարար անվանեց եւ թե սեպտեմբերին Հայաստանի տարածքի վրա հարձակման, թե այլ պարագայում նաեւ Արցախի հայաթափման օրերին եւ որ հարցեր տրվում Եվրամիության հանձնակատարին Բորելին, ի վերջո պատժամիջոցներ կլինեն Ադրբեջանի նկատմամբ։ Խուսափողական պատասխաններ եւ ականայտ է որ այդ պատժամիջոցներ սահմանելու ցանկությունը եւ պատրաստակամությունը չկա, որտեւ լուրջ շահեր կան Ադրբեջանի հետ։ Եվ Հայաստանում հաճախ կարծիք կա, որ եթե Ադրբեջանը ավելի լայնամասշտաբ պատերազմ սկսի, հարձակվի Հայաստանի վրա, փորձի ավելի մեծ տարածքներ Հայաստանից գրավել, այդ պարագայում արևմուտքից թե Միացյալ Նահանգներից, թե Եվրամիությունից, թե Ֆրանսիայից արդեն շատ ավելի լուրջ արձագանք կլինի, արդեն սանկցիաներ կլինեն, իրատեսական է դա թե ոչ։ Նրանք ուզում են ասել, որ այդ երկիրները, որ ունեն շահեր, որոնք շահեր ունեն Ադրբեջանի հետ, անոն այդ երկիրներն են, որ պետրոլը եւ գազը կգնեն Ադրբեջանի։ Բայց Ադրբեջանի հաճախորդներն են։ Այս երկիրները հարստացնեն Ադրբեջանի։ Այս երկիրները, ուրեմն, ուժ ունին Ադրբեջանի նկատմամբ։ Հակառակը չէ, Ադրբեջանը բիջի չգցնի ծախելը պետրոլը եւ գազը, որը այս երկիրները կգնատադեն գտադաբարդեն Ադրբեջանին ես քանի անգամ եսի ֆրանսական տելևիզիոններով ըրա չեմ հասկանալ ինչու այս երկիրները ընդարգվին Ադրբեջանին որովհետև Ադրբեջանի հաջախորդ են իրեն հարստացնեն Ադրբեջանին ինչու ընդարգվին այդ բանը որովհետև դուգար են այս պետությունները որովհետև դուգար են այս պետությունները եւ ուղղակի շահերին չի համապատասխան։ Հայր շահերին չի։ Որտեղ Հայաստանի տարածքի վրա հարձակում կարող է լինել Արցախից 100,000-ից ավելի մարդ կարող են հանել, բայց տնտեսական շահը առևտուր առավել առաջնային է։ Հայք։ Եթե Հայաստանի կառավարությունը բայկարեր, բողոքեր, աղմուկ բարձրացնել միջազգային օրենքը, այսպես դերի մտի չունենար,
Որովհետև երբ որ Հայաստանի կառավարությունը եւ Սպյուշկը նույն քիծի վրա են, մենք գրնանք հաղթանակներ ունենալ լուրջ, որովհետև մենք հաստատված ենք, եւ երբ որ Հայաստան Սպյուշկ միասնականությունը դեղի գունենա, մենք ուժեղ ենք, մենք ուժեղ ազգ ենք այդ ժամանակ, բայց պետք է որ նույն նպատակներ ունենանք, մենք կնկատենք որ Արցախը հայկական հող է, մենք կնկատենք որ պետք է այդպես բանակցիլ ուրեմն Տավուշի հարցով, Տավուշի հարցով, որքան հոամասեր կան, որ հարցականին դա գեն այսօր, 30-31 անանք պանմը, այդ բանակցությունները, ինչու պատետային ձևով չեն բանակցիր, ինչու գլոբալ ձևով չեն բանակցիր. Ադրբեջանը չի ուզում. Ադրբեջանը չի ուզում, բայց ու սիված չենք, մենք ինչու չուզեր Ադրբեջանը, ինչու չուզեր Ադրբեջանը, որովհետև Ադրբեջան ամենը գուզի արնել, ինչու Հայաստանը ստիպված է ընդունիլ ասիգա պատերազմի հիմնավորումն է, պատերազմի հիմնավորումով, ուրեմն վաղը, երբ որ քեղարգունիկը պիտի բանջեն, Փաշինյանին կառավարությունը պիտի փոխանցի քեղարգունիկը, երբ որ պիտի բանջեն ուրիշ շրջան, պիտի փոխանցվի ուրիշ շրջան, որովհետև նույն շանտաժը պիտի լինի ասիգա ասոր թեմ պետք է պայքարի, որովհետև անվերջ զիջումներ են, անվերջ զիջումներ են, կարելի չէ ընդունել ասիգա, ասիգա հասկնակ, այսինքն ցածխալ գամալ գամաբադասխանի Նիկոլ Փաշինյանին նպատակներուն եւ իրեն ճանապարհային կարդեսին, ասիգա ուրիշ հարց է, որուն մեր չեմ ուզել մտնել այսօր։ Ֆրանսիա եւ Ադրբեջանի հարաբերություններում լարվածության թեմայի մասին, երբ որ խոսեցիք, վերջին շրջանում որոշ հետաքրքիր զարգացումներ եղան։ Անդադար ադրբեջանական կողմը ձգտում է, աշխատում է, որպեսզի Ադրբեջանում այս կամ այն երկրների դեսպանները գնան օկուպացված Արցախի տարբեր շրջաններ, Շուշի տանեն եւ այլն եւ այլն։ Շաբաթներ առաջ էր, երբ որ Միացյալ Նահանգների դեսպանին էին հարցրել ինչու չէ գնում, ասել էր, որ ինքը չի ուզում մասնակցել նման շոուի, բայց մի քանի օր հետո գնացել էր։ Զուգահեռաբար այս շրջանում Բաքվում Ֆրանսիայի դեսպանը կանչվեց Փարիզ խորհրդակցությունների, հետո վերադարձավ, եւ երբ այդ ժամանակ Հայաստանը Ֆրանսիայի դեսպանին էր հարց տրվեց, թե ինչու է Միացյալ Նահանգների կամ այլ արևմտյան երկրների դեսպաններ այցելում, կամ դուք արդյոք ֆրանսիական կողմի ներկայացուցիչները պատրաստվում են, ինքն նշել էր, որ ես դեսպանին Փարիզ են կանչել, բայց նա Շուշի չի գնացել, բայց այդուհանդերձ մի քանի օր առաջ Ֆրանսիայի դեսպանն էլ ադրբեջանցի պաշտոնյաների ուղեկցությամբ Լաչինում Բերձորում եղավ։ Որն է պատճառը, որ մի կողմից հայտարարություններ են արվում, որ չենք ցանկանում, բայց հետո ադրբեջանական կողմը հասնում է արդյունքի եւ եվրոպական այս կամ այն պետությունների կամ Միացյալ Նահանգների դեսպաններին տանում է Շուշի այլ հատվածներ, նաեւ այլ երկրների, բայց բնականաբար աշխատանք է տարվում այդ ուղությամբ։ Ինչու են գնում։ Իմ մեկնաբանությունս վստահ չեմ, որ իրականության համապատասխան է, որովհետև այս մասին չի զրուցեցինք Ֆրանսիայի ղեկավարության հետ։ Իմ մեկնաբանությունս հետևյալն է. արդեն Ֆրանսիայի եւ Ադրբեջանի հարաբերությունները շատ վատ են, սարեն եւ մինչեւ որ Ադրբեջանը գբահանջի, որ Ֆրանսան ալ միջնորդի տեր չխաղա Հայաստանի պրոբլեմներու հետ, գրնանք երևակայել, որ այս կայլը այն է, որ քիչ մը դակցնեն հարաբերությունները եւ որպեսի Ադրբեջանը չգրկնե այս բահանջկը, որովհետեւ Ֆրանսան գուզի ներգար լալ, գուզի շարունակել ներգար լալ, որպեսի կարողանա օժանդակել Հայաստանին, հայկական կողմին, ասիկա մեկնաբանություն մնի, չեմ վստահ չեմ, որ համապատասխանի իրականության, բայց գնամ համոզվել, որ այս է շահը Ֆրանսային, այս ուրեմն հարսի մեջ։ Լարվացյան ֆոնին հետաքրքիր է, որ վերջին օրերին Նոր Կալեդոնիայում իրավիճակը լարվել է, այնտեղ անկարգություններ են, անկայուն վիճակ է, անջատական տրամադրություններ, եւ Փարիզը մեղադրում է Բաքվին, ընդդում է, որ Ադրբեջանի իշխանությունները դրան աջակցում են։ Ադրբեջանի նպատակը ո՞րն է, որտեղ Ֆրանսիա եւ Ադրբեջանը այս լարվածությունը նաեւ այս հարթությունն է դրսեւում։ Ի վերջո ո՞րն է այն լուրջ խնդիրը, որը որ տանում է Ֆրանսիա եւ Ադրբեջան միջև նման լարվածության, արդյոք միայն Հայաստանի խնդիրն է, թե կա գուցե շահերի այլ բաց։ Գլխավորապես Հայաստանի, Արցախի ու հայկական հարցն է, գլխավորապես, իսկապես, եւ եթե ուրեմն գոկտակորզի Ադրբեջանը Կալիդոնիա հարցը դգարացնելու համար Ֆրանսան, այսինքն ուժ գուտա
ուրեմն այդ ուժերուն, որ Ֆրանսիայի դեմ աշխատանք կդանեն Նուվել Կալիդոնիայի մեջ, ուրեմն դգարացնելու համար Ֆրանսան եւ ցույց տալու Ֆրանսային, որ իրեն գրնան խանգարել, միջոցներ ունին խանգարելու աջ ու ցախը ֆրանսական կառավարության քաղաքականությունը։ Արցախի մասով ասեցիք, հիմա փաստացի Ադրբեջանը հասավ նրան, որ Արցախը այթափեց։ Այնտեղ ոչ մի այդ չկա եւ հայերի վերադարձի հերանեկարն էլ շատ մշուշոտ է։ Եթե գլոբալ առումով իրավիճակը այնպես չփոխվի, որ հնարավոր լինի հասնել դրան։ Ֆրանսիան Հայաստանի հետ ռազմական համագործակցություն սկսել է դեռևս սահմանափակ քանակով։ Նախ արդյոք որքանով է տեղյակ, արդյոք կան պայմանավորվածություններ եւ կայարանակար, որ այդ համագործակցությունը առավել մեծ մասշտաբներ է ստանալու, թե սահմանափակ է լինելու եւ ընդհանեն այս մի քանի զինատեսակն է լինելու եւ վերջ։ Մենք աշխատենք, որպեսզի Ֆրանսիան եւ Հայաստանը ունենան լուրջ զինվորական հարաբերություններ, որովհետեւ մեզի համար իշխանությունները գուկան գերտան, բայց pedagogությունը գա եւ pedagogությունը պետք է ուժեղացնել։ Ուրեմն մենք այս աշխատանքը կդանենք Ֆրանսիայի գարավարության մոտ եւ 21 փետրվարին եւ որ Միսակ Մանուշյանի պանթեոնիզացիոնի հետո հրավիրված էինք ընտրիկի, ուրեմն բարոն Մակրոնի գոմե, նախագահ Մակրոնի գոմե, իմ սեանիս գար Լուկորնյու, պաշտպանության նախարարը։ Պաշտպանության նախարարը եւ Սուրեն Բաբիկյանը, Հայաստանի պաշտպանության նախարարը։ Եվ Լուկորնյուին ես հարցում ուղեցի, որ ինչպես մինչև ուր Ֆրանսան պատրաստ է երթալ Հայաստանի հետ զինվորական հարաբերություններու գծով։ Բադասխանը Ֆրանսայի նախարարին, այն որ Ֆրանսան պատրաստ է երթալ մինչև ուր Հայաստանը ինքը պատրաստ է երթալ։ Հայաստանի կողմից կա նման առաջարկ ավելի ընդլայնելու չկա։ Չեմ գիտեր, բայց գիտեք ինչպես դեր ունենան գունենան զինվորական հարաբերությունները այդ երկիրը, որ գուզի զենքեր կնել, ինքը կնշի այդ զենքերը, որ գուզի կնել, եւ այդ երկիրը, որ գծախի, գծախի։ Ուրեմն Հայաստանը այդ զենքերը, որ Ֆրանսան ծախեց Հայաստանին, Հայաստանը բադվիրեց։ Եթե Հայաստանը բանջե, որ ամենա ավելի մեծ, ավելի լայն զինվորական համագործակցություն պետք է, ուրեմն Ֆրանսան կհամաձայնվի, եւ մենք գոգնենք, որ Ֆրանսան համաձայնվի, սպիշկո գոգնե, որ Ֆրանսան համաձայնվի։ Հայաստանում բանավեճը չի դադարում այն հարցի շուրջ, թե Հայաստանը ի վերջո ինչ աջակցություն կարող ստանալ արևմուտքից։ Առհասարակ գործող իշխանության դեպքում լինի, իշխանապողության պարագայում լինի, ինչ կարող է ստանալ Հայաստանը արևմուտքից, որովհետև երբ որ խոսք է գնում անվտանգության ինչ-որ երաշխիքների մասին, միշտ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների հարցն է գալիս, այ արևմուտքը ինչ է պատրաստ տալ Հայաստանին։ Արևմուտքի տարբեր հատվածներ, լինի դա Միացյալ Նահանգները, լինի դա Եվրամիությունը, Եվրամիության առանձին երկրներ, Հայաստանը ինչ կարող է ականկալել արևմուտքից եւ ինչեւ որտեղ։ Հայաստանը պետք է ինքը հագագշրված քաղաքականություն ունենա։ Եթե միայն հիմնվի արևմուտքի վրա, այսինքն դժնամական հարաբերություն մշակելով Ռուսաստանի դեմ, չի հաջողիր։ Չի հաջողիր, որովհետև արևմուտքի բադանդ կլա։ Ինքը պետք է եւ համաձայն եմ Բագրատ Սրբազանի հետ այս ուղությամբ նաեւ, որ պետք է զարգացնել արևմուտքի հետ հարաբերությունները Ֆրանսա, բայց ուրիշ երկիրներ, ինչու՞ Միացյալ Նահանգներ, ինչու՞ ուրիշ երկիրներ, բայց նաև պետք է հագագշել Հնդկաստանի հետ, Չինաստանի հետ, Բարսկաստանի հետ եւ Ռուսաստանի հետ։ Պետք է գլոբալ, այսինքն քաղաքականություն ունենա Հայաստանը, պետք է ինքը ունենա արևդրական ռազմավարությունը, որու հետ կարողանա հարաբերություններ ունենալ։ Այսիկա շատ կարևոր է, որովհետև եթե ոչ, այսինքն նշանակե, որ Հայաստանը գողմ է, այսօրվա եթե կարդեսը նայիք, Հայաստանը գողմ լալով վտանգի տակ է, մանավանդ երբ որ ՆԱՏՕ-ի հսկա ներկայացիչը Թուրքիան է, մանավանդ որ ուրեմն Եվրոպայի հետ գարեվոր հարաբերություններ մշակող երկիրը Ադրբեջանն է։ Ուրեմն պետք է որ
անշուշտ զորացնել արևմուտքի հետ, բայց չմոռանալ նաև, որ գան ուրիշ երկիրներ, որ կգնան օգտագործել Հայաստանին, որպեսզի Հայաստանը բանանտիկ արկավիճակի մեջ չլա։ Այսինքն պետք չէ սպասել Հայաստանում, որ արևմուտքից որևէ երկիր կամ որևէ երկրներ կարող են Հայաստանին պաշտպանելու ֆունկցիան վերցնել, պաշտպանելու Ադրբեջանից եւ Թուրքիայից եւ փոխարինել այս պարագայում Ռուսաստանին, որքան էլ Հայաստանի ղեկավարությունը անդադար խոսի, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները լավ չեն եւ այլն։ Դժվար հարցում է, ես դարբեր հարցազրույցներում ասի արդեն, որ չեմ գտնալ երևակայել օրինակի համար, որ Ֆրանսան զորքեր խրկի Հայաստան։ Ինչու ասի գագսեմ, որ դե այս խոսակցությունը ունեցած են։ Թեև մենք մի դաշխանինք, որ Ֆրանսան խրկի զորքեր Հայաստան, որ Ֆրանսան ունենա զինվորական բազամը Հայաստանի մեջ։ Որովհետև ինչու պետք է ցանկանա Ֆրանսիան ունենալ հարցը դրա մասին։ Պետք է ցանկանա, ասի Կովկասը ֆրանսական զոնա չէ իրականության մեջ։ Կովկասը ռուսական զոնա է, բատմագանորեն ռուսական զոնա է։ Հայոր դարի առաջ ստիպեցանք ընդրել Ռուսաստանին Թուրքիոտեմ, երբ որ գար թուրքական ընդրությունը մեկ կողմ կամ Ռուսաստանը արևմուտքն էլ դուրս եկավ։ Հա, այսինքն ցեղասպանությունը նոր դեր վերջացած չէր, Թուրքիան էր ցեղասպան պետությունը, հայերը չեն գտնար ուրիշ ընդրություններ կամ Ռուսաստանը ընդրել։ Այսօր վտանգը դեռ կա, որ Թուրքիան ցեր կտնի Հայաստանի վրա։ Անորալ գսենք, որ պետք է որ հակագշված քաղաքականություն ունենանք եւ այսօր պետք է որ այդ հարաբերությունները մշակվին կամ վերամշակվին այդ երկիրներուն հետ, որ գտնան ասոցիացիա ունենալ բادرազմի կամ խաղաղության վրա։ Եվ որ դուք Ֆրանսիայի ղեկավարի, նախագահի, դիվանագետների, արտգործնախարարի հետ խոսում եք այ Հայաստանի ապագայի մասին, որ եթե այսպես շարունակվի, Հայաստանը ամեն ինչ կզիջի, որ Թուրքիան Կովկասը կվերցնի իր ձեռքը, որ Հայաստանը կդառնա թուրքական ազդեցության գոտի։ Ինչ պատասխան եք լսում։ Ինչ կանխատեսումներ կան, արդյոք կիսում են այդ գնահատականը։ Մտահոգված են, այդ մտահոգությունները գիսեն, բայց գսեն, որ Հայաստանի ժողովուրդը կորոշի։ Ինչ որոշի, այդ էլ կլինի։ Հայաստանի ժողովուրդը կորոշի իրական։ Այդպես է ժողովրդավարական երկիրներում մեջ։ Շնորհակալություն, պարոն Փափազյան, մետաքի զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Newzen եթերում Մուժի Գործոնն էր, իմ զրուցակիցն էր Ֆրանսիայի կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Հովիտ Բիրոյանը, Մուրադ Փափազյանը։ Լավ մնացեք, կամ